Ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատանի մասին Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների եւ հարակից օրենքների նախագծերը դատաիրավական բարեփոխումների ռազմավարությամբ նախատեսված հերթական գործողությունների ըստեյության, որը միտված է անկախ անաչար կոռուպցիայից զերծ եւ արդյունավետ գործող դատական իշխանություն ունենալու տեսլականին, որը սահմանել ենք ռազմավարությամբ։ Նախագծի հիմնական նպատակն է ապահովել արդյունավետ եւ համալիր իրավական հիմքեր դատավորների բարեվարկության համար հետեւյալ ուղղություններով. Գույքային դրության, արեստավարության եւ հարգանք մարդու գույքային դրության ստուգում, արեստավարժություն եւ հարգանք մարդու իրավունքների նկատմամբ, անկողմնակալություն, որոշակի կապերից, ազդեցություններից ազատ որոշում կայացնելու հնարավորություն։ Հարակից փաթեթով առաջարկվող լուծումները կտարածվեն նաեւ այլ հայտարարտու անձանց բարեվարկության ստուգման գործընթացների վրա։ Դատավորների բարեվարկության գնահատման առաջարկվող կառուցակարգը որդեգրել է հետեւյալ սկզբունքները։ Բարեվարկության գնահատումը չպետք է իրականացվի ժամանակավոր գործիքակազմի միջոցով և չպետք է կրի ժամանակավոր բնույթ։ Փոխարենը գործընթացը կրելու է շարունակական բնույթ և դատավորները նախագծերի փաթեթի ընդունվելուց հետո մշտապես անցնելու են նման գնահատման միջով։ Դատավորների բարեվարկության գնահատումն իրականացնելու համար ստեղծվելու է ոչ թե նոր այդ հոգ մարմին, այլ այդ հարցի լուծման համար պատասխանատու է լինելու դատական համակարգի անկախության ապահովման սահմանադրական առաքելության պոշտված մարմինը բարձրագույն դատական խորհուրդը։ Փաթեթով առաջարկվող հիմնական բարեփոխումներն են. Հստակեցվել են դատավորների վարքագծի կանոնները և կարգապահական պատասխանության ենթարկելու հիմքերը։ Մասնավորապես ավելացվել են այնպիսի վարքագծի կանոններ, որոնց խախտումը կասկածի տակ է դնում դատավորի անկախությունը, անկողմնակալությունը և անկաշառությունը, օրինակ նախագծով նախատեսվում է դատավորի վարքագծի կանոն սահմանել նաև գույքի, եկամուտների և շահերի ամբողջական հայտարարագրի ներկայացումը, ինչպես նաև գույքի փոփոխության դեպքում, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին օրենքով նախատեսված դեպքերում և կարգով, պատշաճ նյութերի ներկայացումը, որը կհիմնավորի այն հանգամանքը, որ գույքի փոփոխությունը հիմնավորվում է օրինական եկամուտներով։ Բոլոր կետերում ընդգծվել է, որ կարգապահական խախտումը պատասխանության հիմք կարող է լինել միայն այն դեպքում, երբ կատարվել է դիտավորությամբ կամ կոպիտ անփութությամբ։ Հանվել է շփոթությունների տեղի տվող կարգապահական խախտման ինստիտուտը և հստակեցվել է էական կարգապահական խախտման շրջանակները։ Կարգապահական վարույթ հարուցելու առիթների ցանկում ավելացվել է մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում Հայաստանի Հանրապետության ստանձնած միջազգային պարտավորությունների խախտում արձանագրող Հայաստանի Հանրապետության մասնակցությամբ միջազգային դատարանի կամ այլ միջազգային այցյանի կայացրած ակտի ուսումնասիրության արդյունքում առերևույթ կարգապահական խախտման հատկանիշներ պարունակող արարքի հայտնաբերումը, որի վերաբերյալ վերջնական որոշում կրկին կայացնելու է բարձրագույն դատական խորհուրդը։ Ընդլայնվել են կարգապահական տույժի տեսակները, մասնավորապես գործող օրենսգրքով ամրագրված կարգապահական տույժի տեսակներին ավելացվել է միջին խստության տույժ, պատասխանության պատճաճ և համաչափ գործիքներ ներդնելու նպատակով։ Մասնավորապես նոր տույժի տեսակներն են առաջխաղացման ենթակա դատավորների թեկնածուների ցուցակի հերթական համալրման ժամանակ ցուցակում ընդգրկվելու արգելքը և դատանի նախագահի կամ վճռաբեկ դատանի պալատի նախագահի պաշտոնից ազատումը։ Կատարելագործվել է դատավորին կարգապահական պատասխանության ենթարկելու ընթացակարգը, այսպես կարգապահական վարույթ հարուցելու լիազորություն ունեցող մարմինների թիվն ավելացվել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, գույքի եկամուտների և շահերի հայտարարագրերում խնդիրներ հայտնաբերելու դեպքում։ 5 տարի ժամկետով և միայն դատավորներից բաղկացած կարգապահական հանձնաժողովը նախատեսվում է փոխարինել 2 տարի ժամկետով ընտրվող էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովով, որի անդամները բացի դատավորներից ընդգրկվում են նաև հասարակական կազմակերպությունների կողմից առաջադրված իրավաբան գիտնականներին, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների ներգրավվածությունը նախատեսվել է նաև ուսումնական հարցերի հանձնաժողովում, սա միտված է նշված հանձնաժողովի աշխատանքները ավելի թափանցիկ դարձնելու համար։ Երկարացվել են կարգապահական վարույթ հարուցելու ժամկետները, քանի որ գործող ժամկետներն օբյեկտիվորեն հնարություն չեն ընձեռում վարույթ հարուցող մարմիներին համարժեք արձագանքել կարգապահական խախտումներին։ Բարձրագույն դատական խորհրդին լրացուցիչ գործիքներ են տրվել դատավորին կարգապահական պատասխանության ենթարկելու հարցն արդյունավետ քննելու համար։ Մասնավորապես ըստ նախագծի խորհուրդը կարող է սեփական նախաձեռնությամբ հրավիրել վկաների, նշանակել փորձաքննություն և պահանջել ապացույցներ, մի բան, որը գործող կարգավորման պայմաններում կարող է անել միայն դատավորի միջնորդությամբ։
նախատեսվել է կարգապահական պատասխանության ենթարկելու վերաբերյալ որոշումը բողոքարկելու կառուցակարգ, որն ամբողջական դարձնելու համար, սակայն անհրաժեշտ են սահմանադրական բարեփոխումներ, որովհետև այնպիսի կառուցակարգի ամրագրված սահմանությամբ, որ բարձրագույն դատական խորհրդի դատական ակտերը հնարավոր չի բողոքարկել որևէ այլ դատական ատյանում, ելնելով տվյալ դատական ատյանների սահմանադրային իրավական կարգավիճակից։ Դատավորների թեկնածուների հավակնորդների որակավորման ստուգման կանոնակարգումները կատարելագործվել են, ներդրվելու է հոգեբանական թեստավորման նոր համակարգ, որը իրականացվել, որի չափանիշները կսահմանի բարձրագույն դատական խորհուրդը։ Կարևոր է նաև դատավորների թեկնածուների հավակնորդների տարիքային շեմի իջեցումը 28-ից 25, ինչը հնարավորություն կընձեռի նոր երիտասարդ կադրերով համակարգը համալրելու մասով։ Ասեմ, որ բազմաթիվ շահարկումների տեղի տված այս կարգավորման վերաբերել Վենետիկի հանձնաժողովը դրական ըստեղության կարծիք է տվել, շեշտելով, որ չկա որևէ չափանիշ տարիքային շեմի մասով և երկրները ազատ են նման կարգավորումներ ինքնուրույն նախատեսելու համար։ Մանրամասն կարգավորումը ստացել դատավորների գործունեության գնահատումը, նախատեսվել է հատուկ այդ գործառույթի իրականացման համար հանձնաժողով և գնահատման արդյունքում կարգապահական խախտման հիմքեր հայտնաբերելու դեպքում կրկին այդ հանձնաժողովը հնարավորություն կստանա համապատասխան միջնորդությամբ դիմելու Էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովին։ Սահմանադրական դատանի մասին սահմանադրական օրենքում ևս կատարվել են համարժեք փոփոխություններ։ Մասնավորապես օրենքը համապատասխանացվել է դատական օրենսգրքին վարքագծի կանոնների վերաբերելի մասով, այդ թվում հայտարարագրերը պատշաճ կերպով ներկայացնելու և կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին անհրաժեշտ նյութեր տրամադրելու մասով։ Բացի այդ, որպես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից համանրական դատանի դատավորի նկատմամբ գույքային դրության ստուգման արդյունքում կարգապահական վարույթ նախաձեռնելու տարբերակ առաջարկվել է հանձնաժողովի կողմից ազգային ժողով միջնորդություն ներկայացնելու մոդելը, որն էլ կարող է դիմել սահմանադրական դատան, սահմանադրական դատանի դատավորի լիազորությունները էական կարգապահական խախտման հիմքով դադարեցնելու նպատակով։ Նախագծերի փաթեթով որդեգրված նպատակներին հասնելու համար անհրաժեշտ է նաև բարեփոխումներ կատարել կոռուպցիայի դեմ պայքարի բնագավառի օրենքներում, որոնք դրական ազդեցություն կունենան ոչ միայն դատավորների և դատավորների թեկնածուների, այլև այլ հայտարարտու հանրային ծառայողների բարեվարկության գնահատման գործում։ Այս համատեքստում առաջարկվում է հայտարարագրերի վերլուծության գործընթացի արդյունավետության տեսանկյունից կարևորվում է հայտարարտու պաշտոնատար անձի ընտանիքի կազմի ընդլայնումը, միաժամանակ առաջարկվում է նաև իրավիճակային հայտարարագիր ներկայացնելու պարտականություն նախատեսել պաշտոնատար անձի հետ փոխկապակցված անձանց համար, սահմանելով նաև այդ պարտականությունը չկատարելու համար պատասխանատվություն։ Միաժամանակ, որպես անձի իրավունքների պաշտպանության ապահովման երաշխիք, նախագծով սահմանվել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի իրավիճակային հայտարարագիր ներկայացնելու վերաբերյալ որոշման բողոքարկման հնարավորությունը։ Առաջարկվում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին ֆինանսական տվյալների մատչելիության որոշակի շեմով ապահովել ֆինանսական տվյալների մատչելիությունը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին ընդհանուր հոսքերի տեսքով, հստակեցվում են դատավորների և դատավորների թեկնածուների բարեվարկության և կոռուպցիոն գործարքներում ներգրավվածության վերաբերյալ ԿԿՀ լիազորությունները, առաջարկում է վերադառնալ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կազմավորման մրցույթային կարգին միջազգային չափանիշների համապատասխանությունը և գործընթացի թափանցիկությունն ապահովելու նպատակով։ Այս առումով էլ նշեմ, որ բազմաթիվ շահարկումներ են եղել կապված կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ձևավորման հետ, մասնավորապես, որ մրցութային կարգը ազգային ժողովի նախաձեռնությամբ չի ապահովվել։ Նշեմ, որ դրանք առավելապես շահարկումներ են, որովհետև կարծում եմ, որ կառավարությունը, իշխող խմբակցությունը, ինչպես նաև ընդդիմադիր խմբակցությունները թեկնածուներ առաջադրելով հստակ ցույց տվեցին, որ թեկնածուները առավելապես քաղաքականացված չեն որևէ կերպ, և ըստ էության ունենք այնպիսի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, որը ամբողջությամբ համապատասխանում է անկախության չափանիշներին և զերծ է որևէ քաղաքական ազդեցություններից։ Միաժամանակ նշեմ, որ ցանկացած թեկուզ միջազգային ստանդարտներին համապատասխանող կառուցակարգ կարող է պրակտիկայում սխալ կիրառման արդյունքում բացասական հետևանքների բերել, ինչը տեղի ունեցավ արդեն մի անգամ մրցութային կարգը ներդրվել էր, թեստավորման ընթացակարգեր նախատեսվել, որը որևէ հիմնավորում չուներ, այսինքն բացի բարևարկության ստուգման մեխանիզմներից ներդրվել էր նաև թեկնածուների թեստավորումը, ինչպես նաև այդ մրցութային ձևավորված հանձնաժողովը այդպես էլ չկարողացավ առաջարկել
թեկնածուներ ազգային ժողովին եւ այդ պատճառով էլ հենց լուծարվեց եւ Վենետիկի հանձնաժողովը այս մասով ուզում եմ շեշտել, որ այդ մեկ անգամյա, հա, առանց մրցութային կանոնակարգումների կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը իր կարծիքում համարել է ընդունելի։ Առաջարկվում են նաև ՏՀԶԿ առաջարկություններին համապատասխան քրեական օրենսգրքի հավելվածով սահմանել կոռուպցիոն հանցագործությունների ցանկը, ինչպես որ մենք սահմանել ենք, և նշեմ, որ միջազգային փորձաքննություն է անցել այս փաթեթը, և փաթեթի առնչությամբ Վենետիկի հանձնաժողովի կարծիքը, ինչպես նշված է իրենց եզրակացություններում, հանգում է հետևյալին. կոռուպցիայի կանխարգելման առումով դրական է գնահատվում դատական օրենսգրքի փաթեթը, նշվում է, որ մեծապես դատական օրենսգրքի կարգավորումները համապատասխանում են միջազգային ստանդարտներին, և նախարարության կողմից այս նախագծի մշակումով ապահովվել է ինչպես կոռուպցիայի դեմ պայքարը, այնպես էլ դատական իշխանության անկախությունը այս կանոնակարգումներով չի խաթարվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բադասյան, տվյալ օրենքների նախագծերի փաթեթը անցել է բազմաթիվ քննարկումների միջով և եղել են տարատեսակ և տարաբնույթ հակասություններ, կարծում եմ հակասությունների մեծամասնությունը և հուսով եմ բոլոր հակասությունները արդեն իսկ հարթվել են, բայց եթե դեռևս կան հարցեր, խնդրեմ։ Խնդրեմ, պարոն Երիցյան։ Հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, մասնարարապես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին և հանրային ծառայության մասին Հայաստանի պետության օրենքների այս նախագծերում մենք մի շարք գրությամբ հանրապետության վարչապետին, փոխվարչապետներին գրությամբ նոր առաջարկներ էին կարել, որը մեր կարծիքով առավել կառուցողական տարբերակ է, և մեր ընկալումը այնպիսին է եղել, որ ևս մեկ բարձր մակարդակի քննարկում կլինի, որպեսզի կարողանանք այս հարցի վերաբերյալ վերջնական դիրքորոշում ունենալ, քանի որ հարցը զգայուն է, մենք առաջարկում ենք մի քանի օր ևս այս հարցը քննարկել, մեր առաջարկները ուղղակի քննարկման առարկա դարձնել, տեսնել ինչ կոնսենսուս են կարողանում միասին ձեռք բերել այն հարցերի շուրջ, երեք խումբ հարցեր են, որով նամակով մենք դիմել ենք, ուղղակի կարծում եմ շուկայի զգայության տեսակետից դրանք պետք չի կառավարության նիստում հնչեցնել, պետք է աշխատանքային կարգով ևս մի անգամ քննարկել։ Շնորհակալություն, պարոն Երիցյան, անկեղծ ասած այդ հարցերի համախումբը կոմիտեի նիստին քննարկվել է, և ես կարծում եմ մենք դեռևս մեկ գաղտնի հարց ունենք քննարկելու, և այդ հատվածում անպայման կարող ենք անդրադառնալ նաև այն հարցերին, որոնք որ դեռևս կենտրոնական բանկը այն խնդիրներին, որոնք որ դեռևս կենտրոնական բանկը տեսնում է։ Այնուամենայնիվ ուզում եմ արձանագրել, որ կոմիտեի նիստին համենայն դեպս մանրամասն և բոլոր կողմերից քննարկեցինք հարցերը, որոնք որ բարձրաձայնվել էին, և իհարկե օրենքների փաթեթները նաև քննարկվելու են համապատասխան հանձնաժողովներում և ազգային ժողովում, և ես ընդհանրապես առաջարկեմ, որ մենք գաղտնի հատվածում ընդհանրապես ևս մեկ անգամ անդրադարձ կատարենք բովանդակային այդ հարցին։ Խնդրեմ, պարոն Բադասյան։ Միայն մեկ նկատառում, այն կանոնակարգումները, որի մասին խոսում է պարոն Երիցյանը, մեր միջազգային գործընկերների հետ քննարկված է, ԳՐԵԿՕ-ի առաջարկությունները ստացել ենք այդ մասով և ամբողջությամբ ընդունել ենք, ամբողջությամբ բխում է միջազգային ստանդարտներից, և մեկ դիտարկում է ուղղակի շուկայի զգայունության խնդիր, կարծում եմ այստեղ չկա, որտեղ խոսքա գնում բացառապես պաշտոնատար անձանց և իրենց հետ փոխկապակցված հայտարարատու համարվող անձանց մասին, այսինքն այս նախագիծը որևէ կերպ չի կարող, հա, բիզնեսի մոտ որևէ մտահոգություն և զգայունություն առաջացնել, բայց բնականաբար դեմ չեմ այդ հարցերը քննարկելու լրացուցիչ։ Շնորհակալություն, այլ հարցեր։ Ես առաջա անպայմանորեն ամեն դեպքում գաղտնի հատվածում կքննարկենք, բայց ֆորմալ առումով իհարկե պետք է նախագծի համար քվեարկությունը կազմակերպենք, և վերջին շտկումները, քանի որ ամբողջ կազմով էլի էստեղ ենք, եթե կգտնենք կարիք գաղտնի ռեժիմով քննարկման ընթացքում որոշակի շտկումներ իրականացնել, այդ շտկումները արդեն իրականացնենք և այդ տեսքով կուղարկենք օրենքների նախագծերը։
այս պայդրությամբ առաջարկում եմ քվեարկել, ովքեր են դեմ 49-րդ հարցի ընդունմանը, դեմ չկա, նախագիծն ընդունված է։